Ցավոք կարդացել եմ։ Գիտեք, այստեղ գալու ճանապարհին մտածում էի, թե ոնց կարելի է մեկնաբանել այդ ամենը։ Գիտեք, թերևս ամենապարզ բացատրությունը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական դիակ է։ Դիակները, երբ որ ժամանակին չես հավաքում, գարշահոտություն են տարածում։ Ու դա առաջին հերթին մեր մեղավորությունն է, որ այդ քաղաքական դիակը դեռևս հավաքված չի։ Սա եթե այսպես փիլիսոփայական։ Եթե բովանդակային, դրա մասին այսօր առավոտյան գրել է «Պատիվ ունեմ» խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը, եթե չեմ սխալվում, մայիսի 22-ին Ադրբեջանի հոգևոր առաջնորդը հրապարակային արշավ էր սկսել հայ առաքելական եկեղեցու դեմ։ Մայիսի 30-ին, չէ, երեկ կառավարության նիստին մայիսի 29-ին այդ արշավը շարունակեց վարչապետի աթոռին նստածը, իսկ այսօր արեց մի գրառում, որը, գիտեք, մենք որ կարդացել ենք, դա հələ ոչինչ։ Բայց ես շատ ուզում եմ, որ այս գրառումը կարդան քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, ում ճնշող մեծամասնությունը վստահաբար մկրտված է հայ առաքելական Սուրբ Եկեղեցում, ովքեր պսակադրություն են անցկացրել հայ առաքելական Սուրբ Եկեղեցում։ Ամենածանր պահերին կյանքի, ենթադրում եմ, դիմել են հավատքին, կրոնին, եկեղեցուն, ինչպես բոլորս։ Կարդան բոլոր այն մարդիկ, ովքեր անում են հիմա ամեն ինչ, որպեսզի ինքը մնա իշխանության։ Ուժայինները, իրավապահ համակարգը կարդան ու հրապարակային պատասխանել պետք չի, իրանք իրանց մեջ պատասխանեն մի հարցի։ Իրանք դրա տակ մտնել պատրաստ են։ Եթե իրանք չեն մտածել դրա մասին Արցախի հանձնման ժամանակ, խայտառակ կազմակերպված պատերազմի ժամանակ եւ այլն եւ այլն, հիմա սրա տակ մտնել պատրաստ են։ Ես կարծում եմ, որ այդ գրառումը շատ ավելի շատ պիտի կարդան Փաշինյանի սակավաթիվ աջակիցները, այլ ոչ թե մնացածս։ Մեր համար ոչ մի նոր բան չկա, ես չեմ կարծում, որ ինքը կարա ինձ զարմացնի երբևէ։ Չնայած անկեղծության համար ասեմ, ինչպես բոլորդ վստահ եմ, սկրինշոթները տեսնելուց հետո մի հատ մտել եք էջ նայել եք, դա իրականություն ա, թե չէ։ Փաստորեն դեռ ամեն ինչ չի կորած Փաշինյանի համար։ Իրանից ամեն ինչ չէինք սպասում, պատկերացնում եք, այսինքն մարդիկ դեռևս մտածում էին, որ դա կարա իրականություն չլինի։ Սա է իմ մեկնաբանությունը, ես իմ համար զզվելի է այդ ամեն ինչը, ես չեմ ուզում կեղտոտվել դրանով։ Հայ առաքելական եկեղեցին մի 1000 հատ Նիկոլ ա տեսել իր կյանքի ընթացքում։ Տարբեր կալիբրերի, տարբեր դիրքերի, ու մի 1000 հատ էլ կտենա։ Հայ առաքելական եկեղեցին իր ատամի բանը չի։